Նրա աշխատությունների առանցքում ամենակարևոր գործը նրա իհարկե «Սահմանք իմաստասիրության» երկն է, որը մեծ հաշվով գիտության դասակարգման մասին է նաև։ Նրա գործերից առանձնանում են երեքը, որոնք նվիրված են մեկը Պորփյուրի, երկուսը Արիստոտելի տարբեր գործերի մեկնությանը։ Այս առումով իհարկե նկատելի է փաստորեն նրա հոյակապ իմացությունը անտիկ հեղինակների և շատ տեղին նշեցիր, որ այդ անտիկ հեղինակների մեջ Պորփյուրից ու Արիստոտելից բացի իհարկե Պլատոնը, Պյութագորասը կարևոր առանցքային դեր ունեն և նա, այո, շեշտված նոր պլատոնական հայացքների կրող է և նրա մոտեցման կարևոր մասը իհարկե Աստծու նկատմամբ այդ հետաքրքիր մղումը մարդու, որ մարդ փորձում է հասնել կատարելության, հետևաբար փորձում է հասնել Աստծուն։ Նա նշում է, որ Աստծուն ուղղակիորեն ճանաչել հնարավոր չէ, իսկ որպեսզի մենք կարողանանք Աստծուն հասնել, ապա պետք է նախ բնությանը ճանաչենք, հաղորդակից լինենք և բնությունը նա ներկայացնում որպես Աստծու արարչագործության արդյունք, բայց Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։